Բարお <ý povo> ձեզ հարգելի անդամներ, սկսում ենք այսօր հաղորդումը։ ए, Ես ձեզ երեք քարտում էի հայ-թուրքական հակամարտության վերլուծությունը, որը դրել են Կայքեջում Խազարային վերլուծություն Վերնագրիտակ, եւ այս հաղորդումը, որը որ պիտի շարունակվեր, եկավ ծածկելու մեկ այլ հաղորդում, որը շատ ավելի հրատապ է։ Սա պիտի քարտամ հետո հաջորդ օրերին, որովհետեւ մեր թեման հիմնականում պետք է վերաբերվի հայ-թուրքական հակամարտության այս վերջի մանավանդ մի քանի շափա շափաթո ընթացքին, երբ որ ազգային ժողովը պետք է նստի իբրեւ վավերացնելու այդ բարեկամության նախահիմքանդիսացող նախ նախնական ստորագրությունները որպես դարձնի երևի օրինագիծ միջազգային պայմանագրի, չգիտենք դա ինչպես կկոչվի, բայց Հայաստանը եւ Սփյուռքը դեռ հոկեվարքի մեջ փորձում է պայքարել այս արցանագրության հետևանքների դեմ, այսպես ասենք։ եւ այստեղ հստակ մենք տեսնում ենք ուժեր, որոնք կանգնած են եւ արդեն գործում են։ Այս ուրա հաղորդումը նույնված կռնի լուսանկում տպված այսպես մի վերնագիր՝ Պրոֆեսորական աճ պարարություններ այս անգամ արաբական արևելքում։ Գևորգ Յաշչյանն է սա գրել, որը վայելում է ամայն համայն հայության համակրանքը, որտեղ շատ համարձակ գիտնական է, հազվագյուտ գիտնական է եւ նա էլ է ընկել այս ճակատամարտերի մեջ եւ առաջին գծի վրա է հայտտվել։ Նա գրում է, որ Ռիչարդ Հովանեսյանը արդեն ծառայություններ է կատարում։ Այն ինչի մասին ամիսներ, տարիներ մենք պայքարում ենք որ այդ մարդը կեղծարար է, չի կարելի ողնել, բայց ողզվում եմ միանալով թուրքական պատմաբաններին, եթե արդեն ստեղծել է իր համար իր միջավայրը եւ իր ցավ գործն է կատարում։ Գևորգ Եսճյանը դրա մասին է խոսում։ Եվ դուք պատկերացրեք, միջ մենք զբաղված ենք իր այդ հարաբերությունները ճշտ ճշգրտելով, ճշ թե այդ թուրքական հակամարտության ինչպես պիտի վերաբերվեն, սահմանների բացումը, իշխանությունները ինչ են ուզում, անդիպուտությունը ինչ է ասում, ժողովուրդը ինչ վիճակում է, արդեն այնտեղ իրական ցորց են կատարում։ Կարթամդա։ Այս ամսի 3-ի և 4-ի Բեյրուտի հայ ավետարանական առաջին եկեղեցու սրահ, սրահում կայացավ հայոց ցեղասպանության եւ միջազգային օրենքը խորագրով միջազգային գիտաժողովը։ Հայտարարված գազագերպիչներն էին նույն քրոնական համայնքի պատկանող Հայկազյան համասարանն ու Միջին Արևելքի Հայդատի գրասենյակը։ Հայդատի գրասենյակը սա պիտի իմանাক որ դաշտակցության հսկողության տակ գտնող գրասենյակն է, որը ցեղասպանության մեջ բաւ։ Գիտաժողովին զուգահեռ նրա մասնակիցներից մի քանիսը առանձին ելույթներ ունեցան 2-ից 5 սեպտեմբերի։ Գիտաժողովեն անցկացրեն արդեն հանրության առջև։ Իս դրանից Իս նրանից ոչ անհայտ պրոֆեսոր Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի արտասամանյան անդամ Ռիչարդ Հովանեսյանը 5 սեպտեմբերին Արևմտյան Հայաստանի եւ Գիլիկիայի մասին մի ծախսության ֆանդես եկավ նաեւ Դամասկոսում՝ տեղի առաջնորդանիստ Սուրբ Սարգիս Եկեղեցու սրահում։ Արդեն դուրս եկել турնեիա դուրս եկել։ Առաջել էր դուրս գալի טורնեի։ Առաջը զբաղում էր աճակապության։ Գեղցարարությամբ ծածկում էր դա, այսպես ցեղասպանության մասին կազմ ելույթներ ունենալով, հիմա արդեն դրությունը այլ է։ Արդեն գեղցարարությունը բռնում է, ամբողջ մեrcությամ իրեն ներդել է իր горծը կատարելու, տեսնենք ի՞նչ է կատարվելու։ Գիտաժողովա կազմակերպած, գիտաժողովի մասնակցեցին գիտաժողովին մասնակցածin շուրջ 20 գիտնականներ տարբեր երկրներից, այդ թվում Հայաստանի Հանրապետությունից։ Հայաստանի Հանրապետության գիտությունների ակադեմիայի հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրեն պալատական պատմաբան Հայկ Դեմոյանը։ Եվ Թուրքիայից և Թուրքիայից՝ իդե բզգալիեր հատկապես турք մասնակիցների Հարաբերական տեսակետից մեծ քանակը զեկուցողների թվի 1/3-ը այս մանդրուկը հարկ է իմքի ունենալ overline լավ հասկանալու համար սույն միջոցառման բուն նպատակը, որի մասին կխոսենք քիչ անդին։ Մինչ այդ մի քանի նույնքան կարևոր նկատառելի մանդրուկներ։ Գիտաժողովը կազմակերպել է շատ հապճեպ։ Ընդամենը երկու շփատվան ցածկում։ Այդ մասին նույնիսկ տեղը չեր նույն համասարանում էթնիկական հակամարտությունների կարգավորում եւ ցեղասպանագիտություն նյութերը դասախոսող դոկտոր Օհանես Գյոկչյանը որնի դեպ ոչ մերձավոր արևելքից միակն է որը ճտորագրել է Ռիչարդ Հովանեսյանական խմբակցության տղրահրճակ բողոքագիր վերشناգիրը Ամերիկա հայ ուսանողական միությունների եւ հայ ազգանական Համախմբումի հարուցած արդարացի ընդվզման դեմ։ Վերջինս դա իմանցել էր Ամնի Միչիգանի Դերբորնի հայագիտական հետազոտությունների կենտրոնի տնորեն Արասանջանից նույնպես հակահայկական հայագիտության քարկարուն ներկայացուցիչ։ Ավելին՝ միջև գիտաժողովի նախന്തածը 2-3 օրերը Նրանում հնչելիկ զեկուցներ զեկուցումները չեն ներկայացվել քննարկումների ըգակարներին նրանց պատշաճ կերպով պատասխանելու համար հետաքրքրական է որ հայկազյան համասարանից գիտաժողովի կազմակերպական հարցերով զբաղվում էր համասարանի ուսանողական հարցերի պատասխանատու Անդրանիկ Դաքեսյանը որի պատմոնի հետ այս միջոցառումը հերրավոր առընչություն իսկ չունի։ Հիշալ առանձ օգոստոսի վերջին օրերին ոքի իբրին աշխատում էր հատկապես հերախոսազանգերով, ապահովելու Լիբանանահայ մտաժորականության ներկայությունը գիտաժողովին, ինչը նրան չհաջողվեց։ Քանի որ եթե մի կողմից կային արգելակի հանգամանքներ, արցագურთով երկրից բացակայություն այլ պարտադորվածություններ եւ այլն նույս կողմից սեպտեմբերի 1-ի Հայաստանի Հանրապետություն-Թուրքիա սահale դրանք հայ-թուրքական հայտարարել։ Դավաճանական արցանագրությունների հերապարագումը Գիտաժողովի ծածումից հաշված ժամեր առաջ այդ մտավորականներից խելամիտների եւ ոչ շատ արժանապատվությունը պահպանվածների մոտ կասկած առաջացրեց Գիտաժողովի այդքան հապճեփ գազམ་կերպման եւ ազկաստման բուն նպատակի վերաբերյալ եւ նրանք իրավացի էին եւս մեկ մանրուկի տարբերություն շատ երկրների լիբանանում սեպտեմբերի սկիզբը համարվում է ամռային արցակուրտների շրջան եւ երկրից mass-ը բացակայում են մտաւորական ուժերը եթե գիտաժողովի հայտարարված գազམ་կերպիչների իսկական նպատակը Բաբար առ ներկայություն ապահովելն է, ապանդրանք այդ կան հիմար չէին չիմանալու այս տարական ճշմարտությունը, մանավանդ որ հենց իրենք են ամիջականորեն առընչվում քրթական եւ ակադեմիական ամերիկյան ազդեցության գործակալներ ինչ լավա գրված ինչ դիպուկ է գրված հայ ավետարանական համայնք ընդհանրապես որ ուզում եք ասեք թե դա ինչ բանն է ապա պետք է այդպես էլ պատկերացնել արտասամանյան տարբեր պետությունների գործակալները այդ քրիստոնեական համայնքի մեջ տեղավորված աշխատում են հայերի դեմ բոլորը մեկ առ մեկ տարբեր աստիճաններ՝ լրտեսներ, գործակալներ, բայց այստեղ գրել են գործակալներ։ Խո, փագակձմեշ գրել է խորապես հարգելով Գերաս Գերսամ Ահարոնյանն՝ Երևան քาสնունու եւ նման ազգային կան հայ ավետարանական մտավորականների բացառությունները Գևորգ Եսճյանը երեք հատ բացառություն է բերել Երևի ዳնարա մոտ պետք է այսպես գնահատել նա 97% կողմ bail-ի հասածին 3% ընդամենը 3 մարդ կա որոնք չեն համապատասխանում որ ավետարանչական եկեղեցին պայքարում է առաջինը հայ ժողովրդի քաղաքական հարցերի մեջ խճճողելու համար ուրիշ ոչ մը բան որը հայ առաքելական եկեղեցին շատ լավ քրիստոնեությունը բացատրում է ի ամբողջ մարմաստություններով։ Իսկ ավետարանչականները արդեն քրիստոնեական համայնքների մեջ, ասենք պետական կառոներ կան տարբեր տեսակի քրիստոնական երկրների մեջ հետնամուտից թափանցող գործակալներ են։ Պարզապես այդպես է, ուրիշ ոչ մը։ 3%-ի səখালանքով։ Իսիան համասարանում է այդ ազդեցության տարատուն Տարածման մեջ ԵԱԿ-ն դեր են խաղում համասարանի նախագահ վերապատվելի դոկտոր Պոլ Հայդոստյան Հայդոստյան ու հումանիտար ֆակուլտետի դեկան Տիկին Արդա Էկմեքջին որ նաև និստայից մեկի քննարկման զեկուցաբերն էր Զեկուցաբերներից է նաև ոչ անհայտ ՀՅԴ Հայդատի գրասենյակի պատասխանատու Կիրո Մանոյանը որոնք ինչ չգիտես ինչու կուսակցությունը այդ պաշտոնում շարունակում է պահպանել երբ ՀԴ Հայդատի նախաձեռնությունները մեկ ամսի ετεվից շրընդալից զախողության են մատնվում դեndashնացությունը երբ է ընդունել թե ինքը կարող է երբևէ սղալվել գիտա ժողովին զեկուցումերով հանդես եկան արաբ պատմաբաններ մուհամմեդ ռիֆաթ ալ իմամը Եգիպտոս Եվ Ժան Շարաֆը Լիբանան Արևմտյան երկրների ներկայացուիչներ Վիլյամ Շաբասը, Ալֆրեդ Դոզայասը, Ռոջեր Սմիթը, Հենդրի Դերիոն, ՀՀԴ Armenian Weekly անգլերեն շաբաթաթերթի ամեն Խմբագիր Խաչիկ Մուրադյանը Թուրքեր, Ուղուր Ունգեորը Ռագի Զարակուն, Զեհան, Բայրակդարը եւ Թաներակչամը։ Վերջինիս բացակայության պատճառով զեկուցողը կարդաց, զեկուցումը կարդաց Արդա Էկմեքջին։ Կուրդին դոկտոր դոկտորանդ Բելգին Այաթան ուսագրավ է, որ վերջին դասախոսությունը վերա բահպանվել էր։ Ուշագրավ է, որ վերջին դասախոսությունը վերապահվել էր ակադեմիկոս Ռիչարդ Հովանեսյանին այսինքն խաորնա չես ամենի խաորը իր խոսքը պիտի ասի հիշու՞մ եք թութակի պատմությունը որ պատմել է խաորի մասին վերջում խաորը պիտի ասի եւ թութակը պիտի ասի թե ինքը ով ուրեմն ամեն, ամենավերջում խաորն է այս ամբողջ գեղցարարությունների ավանդյուրաների խաոր Ռիչարդ Հովանեսյանը իդ ինքը պիտի ամփոփի եւ որը խոսեց հայոց ցեղասպանության ժառանգության համաշխարհայնացման գլոբալիզացիա մասին դերաստված ցուց չեք պատկերացնի թե այդ մարտիք քան անգրագետ է ամեն բնակավարը չեք պատկերացնի գիտաժողովի փաստման ցտին վեր Վերապատվելի հայ դոստյանը ինչ ազգանունա չգիտեմ հայ դոստյանը հայտարարել է թե գիտաժողովն անցել է բարձր մակարդակով եւ հաջողություն է արցանագրել սալյովին հասկանալի կլինի թե Երևանեն քանում գիտաժողովի անսկսման բուն նպատակը քանի որ ներկաների մեծագույն mass-ի կարծիքով զեկուցումների մակարդակը եղել է բավականին ցածր Եվ միջոցառումը ցիտիկ ռուսերեն գալըճկա այդ նպատակով հետապնդել է հայտնապես այսինքն գալըճկան ստացել որ կատարվեց միջազգային դիտաժողով arachin-ը որտեղ քննարկվեց այս մասին եւ մի դոկումենտ են ստեղծում որ կողմերը եկան այս մասի մի եզրակացության ապա փաստաթղթեր են հավաքում այսինքն Ռիչարդ Հովանեսյանը, որ փաստաթղթեր էր հավակում հայ ուսանողների իրենց կատարած գերծարարությունները ծածկելու համար, որ բռնել էին ուսանողները, նույն ձևի մը փաստաթղթեր է հավակում։ Հայ թուրքական հակամարտության ընդհածկը թեկելու մի կողմի վրա, որ անցնի այնպես, ինչպես պապիկնա թելադրի վերևից կავորը բանը արդեն խառնվել են իրը մոնորվել վերահիշյալ փաստերի համադրումը մեզ বেরում է այն աներկբայելի եզրակացության թե հայոց ցեղասպանությունը եւ միջազգային օրենքը գիտաժողովը սեպտեմբերի 1-ի արྩանագրություններում հիշատակված հայ թուրքական պատմական քննարկումների Առաջgestության վերաբերյալ կետի առաջին միջոցառումներ։ Երբ այդ արցանագրությունների վրայի ཐanakը դեռ չերի շորացել։ Այլ խոսքով Բերութում սկսվեց այն, ինչ որոշ բարձությունների էր հանդիպել Երևանում։ Շնորհիվ հայ ազգանականների եւ ու քիչ շատ իրենց ազգային արժանապատվությունը նախանձախնդիր մնացած պատպանների ուժեղ ընդդիմության այսինքն Երևանում չեն արել որովհետեւ Երևանում ընդվզում կա այս երևույթի դեմ Բեյրութը հագիստ է Բեյրութը շրջապատված է ավետարանական ցորակալներով այնտեղ կա բոլոր կամ ասենք գեղից մարդ չկա որ ասի թե ես ի՞նչ եք անում հագիստ պայմաններում իրենք կատարել իրենց ցավ գործը հետաքրքրական է որ հայ թուրքական գործընտացի դեմ օրնի բուն բղավող Հայդեն իշ միամիտ մարտա է իշ մաքուր մարտա զինգ ես Գևոր Գյաշչադը հետաքրքրական է որ հայ թուրքական գործընտացի դեմ օրնի բուն բղավող Հայդեն հանդես հանդես է գալիս նման միջոցառման համակարգ կազմակերպչի հանդամանքով այսինքն Ի Երևանում նստած են Վահան Հովանեսյանը, Թូចիդեք բոլորը հածադուն են նստել, որ իրանք դեմ են հայ-թուրքական հարաբերությունների նման զարգացմանը հածադուլ հրաπαրակ են դուս եկել։ Երեկվա կառավարության անդամները կոալիցիայի իրենց հրաπαրակ դետեցին մարմնով ծածկելով կրծկով ծածկելով այդ турկական հարաբերությունների իրենց համար անցան գալի զարգացումները հիմա նրանք հացադուլի են նստած, որ մենք չենք ուզում, բայց յույս թեվը ՀՅԴ-ի Բեյրուտում Ռիչարդ Հովանեսյանի եւ մնացածների հետ համաժողով են անցկացում, դիտա ժողով ներվություն, որտեղ չես հասկանում հիմա ծաշլանքությունը ի՞նչ է ուզում։ Այնտեղ ասում են թե այսինքն երկու տեսակի թմրանյութ կա նույն բժշկական կենտրոնից մեկով դմրացնում են Երևանյան բնակիչներին, որ իրենք հայ-ទուրքական հարաբերություններին դեմ են։ Մյուսով դմրացնում են Սփյուռքի բնակիչներին, որ իրենք հայ-թուրքական հարաբերություններին կողմ են։ Չես հասկանա թե դրա համար էլ հարգելի Գևոր Գերցյանը զար զարմացածabondած է։ Ի՞նչ է ճանա իղբայր ասում, չենք հասկան շադմաներ չենք հասկանում։ Այս ժամանակի ընթացքում պիտի սովորենք։ Այə երբ որ սովորենք, ապա որ սովորենք օրինակի համար՝ կսկսենք հասկանալ, որ ինչու հանկարծ հենց այնպես ոչ այստեղ, ոչ այնտեղ, ոչ ընդդիմության մեջ, ոչ իշխանության մեջ, այլ պարզապես մի թփիտակ հանկարծ դուրս եկավ ազատամտություն կոչվող ջանջաստան ծունկը որը լրատվական դաշտը սկսեց բռնել ամեն ինչի մասին գրելով եւ հանրությունը ոչ կարողանում է ազատամտության գրացնելը տեղավորի, որտեղ ինքը երկու բաղադրիչ ունի, երկուական համակարգ է, ցա կամ իշխանությունների կողմն է, ցա կամ իշխանությունների դեմ է։ Այս մոդելը ունի Հայաստանի հանրությունը եւ դուրս եկած է ջանջաստան ซุนกը ազատամտություն կոճված ամենօրյա թերթը եւ ինտերնետային կայքը շատ փոքր դոզայով ճանջաստան գիտեք չէ՞նք, սրսափելի թունավորซุนկա։ Սպիտակซุนկա է փումա շամպինյոնը ինքը, այդ ազատամտությունը։ Մեջը մի փոքր թույն ճանջաստանի կտորա դնուք մարտիկ ուտում են չեն մեռնում բայց խելքները գլխից գնում են հասկանում սա ի՞նչ է ասում որովհետև կարող է ջահանգիրյանին ծեցի ինչ որ բաներ ասի հետո շուրգա լևոնին ինչ որ բաներ ասի հետո շուրգա ասենք ազգային խայտարակության ինչ որ էջ բացի սկսի բոլոր արվեստագետներին որոնք 80-ից վերև են արդեն, որոնք պոտենցիալ վտանգ են ներկայացնում։ Իշխանության, ասենք, ավետարանչական իշխանության, այսպես ասենք, կորցակալ ներիւը։ Արաջիկա քայլերի դեմ բոլորին մեկուսացնի։ Նրանց վրա թխելով համապատասխան հոդվածներ խայտարակ ձեւի եւ լրացնի։ Իսկ այն անդամները, որոնք որ ասենք զուրნაչիա աշխարհը հրճակ, բայց հայ-թուրքական հարաբերություններին կողմա։ Եթե չեկիչյանը պոտենցիալ վտանգ է վտան ներկայացնում հայ-թուրքական հարաբերություններին, որովհետև Պոլիսումա ծնվել Թուրքիայի քաղաքացի է եղել, հետո հայրենասիրությունը անցել է Հայաստան, պետական երկչախումնակառավարե Սա Վտանգա, սա Սջանջա Սպան ազատամտությունը գիտի որ եթե սա հանկարծ դուրս եկավ մշակույթի 81 տարեկանը ասաց որ ես ապրել եմ Թուրքիայում եւ գիտեմ ինչ ա նշանակում այս ամենը։ Վահո, համը վկայա, համ ապրելա, շատ վտանգավորա։ Ուրեմն հարկավորա Չեկիջանի մեկուսացնել, փչացնել Հայաստանի բնակցության աշ աչկերին եւ նա անումա հագիստ առանց որովեց է բանը ելով է վտանգավոր Արամ Սիմոնյանը շատ վտանգավոր է ինչու որովհետեւ Արամ Սիմոնյանը գնաց Ռիչարդ Հովանեսյանի դեմ որոշումներ կայացրեց իր հետո կամ ց ամբողջ Համասանի դասախոսա профессоրը ուսանողական զանգվածը վոն շլիջելմի 15000 մարդ կա որը նայե պատկերացրեք ինչա ուրեմն խփելով արամ սիմոնյանին մի հայտարարակ բան գրելով նրա վրա նael կմեկուսացվի այսինքն քշրջապատու չարա խնդածող ինչ որ մարդկանցով եւ սաանում է ճանճասպան azada մտությունը երբեք նրա այջերում ոչ ղևորգի հայճան կխոսի ոչ արմենայվազյան կխոսի Ոչ Մելքոնյանք խոսի, ոչ մեկը չի խոսի։ Ինքը որոշել է, լա, որ ես ոչ անդիմություն եմ, ոչ իշխանություն եմ, նույնիսկ դեմ եմ Սորոսյան թերթերին։ Այսպես։ Սա այն շվեդական կայանն է, որի մասին ես ձեզ պատմել եմ, որը գողանում է բոլոր անկյուններում փախած ծվարած վստահությունները տարբեր բաների վրա կորցրած հանրության էլեմենտները դրա վրա կառուցումը հակա հայկական մի հատ բուրգ, որը գագաթը արդեն երևում է ոնց դու է դուրս եկել։ Եվ այսպես հերթականորեն ոչնչացնելով բոլոր հեղինակություններին ազգային խայտարակության, այսպես ասած, բաժնում։ Նա տեղը ծածում, արահետը ծածում նրանց համար, որոնք պիտի մտնեն հայ-թուրքական հարաբերությունները գովերկլու հեռար պլանների մեջ այսօր վաղը կերևան արդեն երևում են ազատամտության մեջ ուրեմն թերթը որը գալիս է շատ հերվիճ մեկ հեքիաթա պատմում մեկ բամտնա ցույց տալի մեկ երկընկից է խոսում մեկ գետնից է խոսում բայց իր մեջ ունի մի հատ ծրագիր պայթուցիչ թե ինչի՞ համար է ծնվել դա շատ նմանա էս գիտաժողովին որը ինչի՞ է սեպտեմբերին հանկարծ ապալտապալ գիտաժողովան անում Մեջը մի նպատակ կա, չէ? Ինչու՞ համար ՀՅԴ-ն հանկարծ այդ նպատակի մեջ երկու դեմքա ցուստալի։ Ինչու՞ համար էսի։ Որպեսի շփոթացնի։ Հետևաբար պիտի ասել, որ ՀՅԴ-ն ում հետ է այսօր։ Անհասկանալի է։ Բազմա կարծիք կը լինի դա։ Դեմա էս երևույթին թէ կողմը։ Մի մասը նստած ցերը կհաց չեն ուտում, գիշերներն ուտում դա կոչումա ցերեկային հացադուլ, այսինքն հաց չեն ուտում ցերեկը։ Գիշերը արևը պաշտեն։ Չեն ուզում որ արևը հուսախապ լինի, որ հաց են ուտելու։ Իսկ Բեյրութում Գիռո Մինոյանը, տեսեք, հապշտապ հավակված է հացախմբի հետ գործեր անում։ Եվ Գևորգի Աշչյանը զարմացել ասում է, «Ես ի՞նչ բանա եղբայր» չաշկացանք ասում է ինքը իր համար դա հետաքրքրական է գրելը եթե ես ասում եմ չաշկացանք զայրացած ինքը ասում է հետաքրքրական է որովհետև զայրույթը գրավոր չես կարող արտահայտես այդմտի նշաններ չկան հետաքրքրական է որ հայ թուրքական ցործ ընդացի դեմ օրնի բուն մղավող այստեղ որ կարծում ամենա ծիծաղելի դերույթն է հդն հանդես է գալիս նման միջոցառման համա գազམ་երբջի հանգամանքով այս փաստը կարող է զարմացնել միայն միամիտներին օք եթե դուք զարբացած եք այս հра վրա նու ուրեմն միամիտների հետ գործ ունենք բայց ես տեսակ որ զարմացա որ չզարմացա չէ ես առաջ գնելով իրանից բացատրեցի թեի չի չուծը խանիվոր հայերեն ինքը վահուց է բազմակետա դրված դդ գրկված այդ գործընթացը իրտեղ պեչ հատեց դղք ինչ որ ես ասում եմ որ ՀՀ-ն այդ գործի մեջ կա ինչպես ազատամբություն դերթը լսեք հարգելի հայերենագիստ դուք դուք տեսեք որ թշնամին մի կետից դնի ਉսպեսի քրակել, անընդհատ այդ կետը քրակել-քրակել, ինչքան էլ պաշտպանված է այդ կետը, հակառակորդ կողմի աշհadrությունը այդ կետի ոչնչացման վրա է գαλλис։ Ուրեմն տակտիկական վարժաների ժամանակ քրակակետը պիտի փոխվի, որտեղ մենք այստեղից պիտի քրակվի, ինչեւ հակառակորդը այս քրակակետի նկատմամբ իր հրանոթները, հաշվարկները ճշգրտի որ պիտի ոչնչացնի, հանկարծես քարագագետը լռում է, կողքից մի 100 մետր հեռավորության վրա կամ 200, մի հատ ուրիշ քարագագետ է աշխում, որը մինչև այդ չկա։ Հիմա հակառակորդը պիտի հրանոթային հաշվարտներ կատարի, ճշգրտի, որ քար ոչնչացման համար գնա այդ քարագագետի վրա։ Այդ ընթացքում նա աշխատելա որպես գնդակներն է ուղարկել, արկերն է ուղարկել։ Մեկ էլ հանկարծ երրորդ կետից է սկսվում։ Սա կոչվում է քարակա կետերը, պետք է անընդհատ փոխես տեղերը, որpիսի հաշվարկի տակ կամ հրանոթային հաշվարկի տակ ցնգնես։ Թե՞ չ դնես ու սկսես քո տեղը հայտնիանել, կոչինչ չստանաս։ Հետևաբար նույն տակտիկայով աշխատում է քաղաքականությունը, շատ ետակ է շին։ Ես չնա այստեղ որ ասում եմ հետաքրքրանք զարմանում է։ Հիմա տեսեք ի՞նչն է զարմանալի։ Եթե մեկը ուզենա տարավանությամբ զիվորը հայ հայ, հայ հերապողական դաշտակցության գրագակետերը համարի հակահայկականը կշփոտվի չի կարող տեղը նստածել հացադուլի մերոնցից էլ կրակում են ճշմամու վրա բրծավ գնաց եթե մեկը ուսերնա հայտնաբերի ի՞նչ ասում հշեական մամուլը իշխանափոխություն սաղաշխարով բեկ հայերը գորմեն անկեր հայաստանի իշխանությունները չes կարող փոխել որովհետև իշխանությունները նույն ազատական բուրժուայի իշխանություններն են սոմանադրությունն է ոչ մի բան չes կարող փոխել բայց իշխանության զավտում կարող ես անել այսինքն իշխանավորներին հերացնես դու նստես պատրաստի իշխանության ղեկին այս իշխանության փոփոխություն չի որովհետև իշխանությունը նույնն է։ Կայսրը մեռավ, տղենանա նստում, բայց չի փոխվում համակարգը։ Այս նոր իշխանությունները, որ Լևոնյան ասեն գալու են իշխանության գլուխ, նրանք խոստանում էին համակարգի փոփոխություն, ասում էին սեփականաշինությունը հետ են կանելու, հողերը եւ գործարանները ազգայնացնենք, եկամուտները դարձնենք համազգորդական, բարձացնենք առողջապահության, կրթության, հասանելիք, ազգային եկամուտի փայա բաժինը այդպեսի բաներ էին ասում, չէին ասում։ Եթե այդպեսի մանաս էին, ապա այդ ժամանակ դա կլիներ իշխանության համակարգի փոփոխություն, բայց նրանք ասում էին ազազակա պետական իշխանությունը։ Ինչ է բայց, այսինքն չհասկացան գե լիբերալ ազատական բուրժու아զիան շուկայական հարաբերություն ահوازական պետականը, այս ամերիկան է լamazonawsական ու վրայսյան։ Ի՞նչ է այս բան չես կարաս ասես։ Ուրեմն դուրս է գալիս, որ այս ամենը խապկանք է, մարդ են խապում։ Իասամա նրանց անենք մենք նստենք դեղը, այս իշխանության փոփոխություն չի։ Եվ նրանց թերթերը որ գրում են, արդեն ժողովուրդը հասկացավ, որ զոմբիացվել են, խապվեցին տղեկը, ջահելները։ Եթե դե, ասան որ Սերժ Չրլիկ Քոչարյանն է չէ՞, Լևոնը պիտի լի։ Այնույն բաննա, մենաբան Լևոնն է գալիսա бурժուական զոմբիացված Հայաստանի նախորդ նախագահն առաջի է, առաջին նախագահն է հպարտության բազմը, որի պատ ժամանակ ամող երկիրը աւերվեց, եղած չեղածը թալանվեց, քայքայվեց տնտեսությունը, գործարանները կանգնեցին, անունը դրեցին որովհետեւ պատերազմը, հետո պոլար փախան երկրից, ես մռացել են։ Եվ նույն իշխանության հիմքերի վրա գալիսա ինքը։ Այս ժողովուրդը հասկացավ, որ ես ավանտյուրա, սրիգայությունա։ Այսինքն Լևոնյան կրակակետը ոչնչացվեց։ Արդեն կամ վերջվեց հաշվարկի տակ։ Հիմա Լևոնը ուզենա իշխանապողություն կարող окаտանը ոչ մի անգամ։ Մի բանը տեղի չունեն։ Անհնարա։ Իսկ ի՞նչ պիտի արվի։ Այն ուժերը, որը Լևոնյան մեխանիզմային աշխատացնում, պիտի փակեն այդ կրակակետը, բացեն մի ուրիշ կրակակետ։ Եվ նրա հետևից պիտի տանեն մարտիկ, որոնց շշկռացնեն իջուր տարածության վրա։ Ազատամտությունը էս գործն է անում։ Նոր կրակակետա, որը աչուձախ կրակումա չի հարցնում, սա Սորոսնա սովը, բայց ինչի նախփում։ Խփումը tactical հաշվարկի մեջ մտած ինչ որ մի հակահարցակման անցնող ուժերի հակառակորդներին։ Այսինքն մեզ խփումը որը սпасվում է մեր դեմ հակահարցակում։ Եվ այդ ժամանակ երբ որ մենք պիտի դուրս գանք համազգային պաշտպանության, տեսենք, տեսնենք անգած են արդեն։ Չեքի ջիանը

Եվ Ջիվան Գասպարյանի խելքը շատ է հասնում քաղաքականությունից։ Չի հասնում իհարկե, եւ ելի մարտիկ հայ паստորը այս ազատամտությունը ինքը նախորոք պատրաստեց հակառակորտի համար տրոյական ձիը բացեց դարբասները։ Եվ այսօր Արամ Սիմոնյանին ասես վերգacs թերթով ելույթ ունեցի արդեն հայտարարել է։ Բանկապելային ասես Չեկիջյանին գասի չես ղորջունեմ։ Նույն վիճակի տակ ընկավ Տիգրան Լևոնյանը, Գուրի Հասպարյանը, Մարเวสตի բանում, փ <li> <li>և հերթով ոչնչացան բոլորը այս քարակագետի պատճառով։ Բոլոր ռեժիմակցությունները հարվածի տակ գցեց էսի։ Եվ այս օրվա դրությամբ Արմենայեվազյանն արդեն չի դուս գալի։ Որովհետև ազատամտությունը կախված է օդի մեջ։ Մի բանկը մոգոնի գլխին փչացնելու համար։ Գևորգյանն է դուս եկել։ Պեսնենք ազատամտության այս հաշվարկը նրա վրա իշքը, իշքը նստի։ Փաստորեն ես դեզ ասում եմ որ ազատամտության գործներությունը հակառակորդի քրակակերտի տեղափոխում է։ Հիմա հասարակությունը պիտի իմանա ո՞նց բռնի դրան, որովհետև չես կարա միջև աճամները զինվածը։ Չես կարա հասկանաս մեронցիցա թեումիցա, բայց որ կանգնածը հայ թուրքական հարաբերությունների ջադագովների մեջը, այսինքն սա ստեղծվել է այս օրերի համար, ոչ թե ինքը ազատամտություն տարածելու համար։ Այսինքն մեկ-մեկ դավաճանաբար սմանելա բոլոր հայ հրամանատարներին։ Մնացել են զինվորները։ Եվ դուդուկ նվագողները, որոնք կարան ասեն, մեկ թուրքերի հետ միասին դուդուկ կնվագեն, ես կնվագեմ դլեյաման, իկնեն կնվագի երկրորդ դուդուկի ճողները դամքիաշություն կան եւ շատ լավ կուտենք կխմենք ի՞նչ է մնում որ աշխարը ուտել խմելու ես վառը գберեմ այդ փաստերը կտեսնեք ազատամտությունը այստեղ Գևորգի աշչյան ՀՀԴ-ին բارضը բան մաբուր այս էս փաստերը ի՞նչ է դուս գալի հայ ժողովուրդ որ այս ճակատամարտին որը կոչվում է հայ թուրքական հակամարտության կամ բարեկամության հարաբերության կողնացուշչկա չկա, չկա դեմը ոչ մի բան ինչ որ հավերի խմբակցություններ են ու մնացածը բոլորը ջաղջախված են նախորոք ոչ կաթողիկոսն դուրս գալի ոչ հոգևորականը եթե արդեն ավետարանչականները արդեն այնտեղ կազմակերպում են հայ լուսավորչական արաքելական եկեղեցին գավազանը չի մարտածնում ասի Սրիկաներ դուք իմ հավատացյալների գերեզմանների վրա եք պատուսյուն սարկում։ Չկա, դա չկա։ Ինչի համար։ Որևէ դրույցն է զևի ստացվեց։ Որ մեր հոգեվոր հովիվները պիտի վախեցած լինեն։ Ինչոր բանից։ Ու պիտի գնան ինչի հետևից։ Այնպես ինչպես Պոլսի պատիրարքներ գնում 15 թվականի Բոլոր գավառներին خابար են ուղարկում թե դե հังից մնացեք դիմադրելու mass-ին չմտածեք ամեն ինչ լավ կլինի աստված մեզ հետ է թրտին գնաց օվչасեցին հետո գլուխները ծեծեցին մեք եղան, սխալ եղանք սխալ արինք սխալալերիկ բայց جوابուրդը ոչ ընճացա Այս շենքենք, որ ապրիլի 22-ի 23-ի փաստաթուղթը ստորագրվեց, երբ ՀԴ-ն մաս էր կազմում իշխանական համաձայնության կոալիցիայի ու գլխավոր տեսկով պատասխանատություն կրում համաձայնական դաշինքի ենք, բոլոր շեշտումենք, բոլոր գործերի համար։ 5 օր հետո ដաշինքի դուրս գလာ հայդ հեյ, հայերի պատասխանատվությունը մազաչապ իսկ չի ակասեցնում։ Կոալիցիայի մեջ է իր ապրիլի 23 22 23-ին փաստաթուղթը որ ստորագրվեց։ Տեսնում եք Յաշչյանը ինչ լավ տեղը տեղին դնում է։ Եվ հիմա Հացադուլով ուզում եք վստահություն վերցնել հայ ժողովրդից, որ դուք դեմ եք։ Դեմ, դեմ չն ասում։ ասում են մեկ դեմ չենք հայ թուրքական բարեկամությունն է բայց դե իսկ մնացածներս ասում ենք որ ոչ մի բայց դե չկա դեմենք հանցագործի հետ հարաբերությունների հաստատման դեմենք մարդասպանի հետ մի սեղանի շուրջը նստել խոսալու չենք ուզում եթե այսօր դա դի չենք տալիս ինչ չեմ ինչ, ինչ պատճառներով բայց արժեվում դատ կա հետեւաբար սահմանի քաշելը որպես ցանկապատ պարտադիրը որտեվ հանցագործը մի նկատառում ունի ցանկապատը բացի հետո գիտի անելիկը մինակ ցանկապատից էս կոմ գա կամ մեզ են կոմ տանի բոլոր սթափերը ասեմ որ մինչև հանցագործության փաստաթուղթը չլի ընթունման դադարանի որոշում որտեղ հանցագործը կամ արդարացված է կամ դատապարտված է դրանից հետո նոր խոսք կարողալ լինի հարաբերությունների զարգացման պարտադիր չի որ հայերը ասենք պահանջեն որ դիտ ցեղասման պատժի չգիտեմ հեր հարցը հետաքրքիր է հետեւյալն է ցեղասմանությունը բոլոր փաստերը մեջտեղ դրած է վկաներով ամեն ինչով դրած է հանցագործին լսելու կարիք չկա որովհետև կատարված է սպանություն սպանություն արդեն դե ֆակտո կատարված է հայ ժողովուրդը չի ապրում իր բնորանում ոչ մի հետք չկա քաղաքները գյուղերը ջնջված են 3000 գյուղա ջնջված գիլիկիաի վਾਰੇ մյա նահաստան ինչպես փաստ չի թղթերը որ այստեղ մարտեր ապրում մեռելը ամեն ինչը կա չէ հայերը կարիք չունեն նոր փաստեր եւ քննություններ հավաքելու իրենք իրենց կանքով ապացուցում են որ սپانվել է այդտեղ զանգվածային միջոցառում թուրքերը ի՞նչ պիտի ապացուցեն սկզբից բռնում էին որ պատերազմական պատճառովը ասում ենք կապ չունի հայերը պիտի դավաճաներին ռուսներին դիհազդային երկիրը դա էլ կապ չունի նոնիսկ եթե բոլորը ասեին մենք միանում ենք ռուսաստանին սաղամոչ արեմտյան հայաստան դու իրավունք ճեղασմանություն կատարես բայց ոնա ժողովրդի կարծիքը այդպես պետություններ են ծնվի չէ հայերը կարող են կանգնել ասեն մենք չենք ուզում թուրքերի հետ ապրել ուզում ենք ռուսների հետ ապրել դա իրավունքն է դու իրավունք չունես դրանց ոչնչացնես Երկու կարծիքները թե մես կարծում եմ պետությունը պիտի ինքնին պիտի այդպիսի բարդարացում չկա։ Հենց բանավորը հայտարարվում է։ Էլ ի՞նչ է կարծում։ Ոչ մի բան։ Դուրը մեն կատարված է, չէ՞։ Վերջ։ Հայրը նորից ինչո՞ւ փաստեր հավաքել պատմությունը քրկրելու կարիք ճունեն, որտեվ մի այդ երեխայэл կարողա վերկենա ապացուցի այն բոլոր թուրքերի մեխկերը, որ կատարված են։ Դրա համար հատուկ իրավաբանական կարգություն պետք չի խիտրու մի տրու բաներ։ Անքան պարզ է խնդիրը։ Քանի որ կատարվել է սպանություն։ Ոչ թե դե կատարվել է թալան ու բռնաբարություն, ու այդքան բան։ Հիմա չգիտես ինչա ուրա ապրանքը բան։ Սպանություն է կատարվել, զանգվածային ցեղասպանություն։ Հետերաբար հայերը, որոնք որ ասում են, մենք թուրքերի հետ գործ չունենք ոչ թե վախենում են, ոչ թե հարգում են, ոչ թե կներում են բան, այլ ասում են, այս հանցագործությունը միջազգային հանցագործություն է։ Մարդկությանը փրկելու համար ենք ասում ձես։ Ոչ թե մեծ։ Եթե վաբար գնացեք ու մտածեք, եթե մենք հանկարծ հայ-թուրքական հարաբերություններում ծածկենք ցեղասպանին, ապա մեծ հարված կատարած կենք, মেঘքիտակ կնգնենք աշխարհի ժողովուրդների արջիվ։ Եվ դա մեզ բարոյական իրավունք չի տալիս որ մենք գնանք ու Թուրքերիի հետ բարեկամություն անենք, ոթե մենք գիտենք ինչա կատարվի։ Եթե մնացածը հենց parlamenti-ներում խոսում են լալալալա, բայց ամենա շատը, ամենա լավը մենք գիտենք։ Հետևաբար դուք բոլորը դ լավացեք, բայց մենք թող ձեռնպահ մնանք, ամենա վերջում լավանանք։ Դուք բոլորը Թուրքերիի հետ լավացեք, ներեք ես կո մենգոմ, եւ բոլորը դ հարաբերություն ստեղծեք, բայց մենք մնանք ամենա վերջումը, որտե ամենա առաջինը։ Ատես մի բան չի լինել։ Etwas petilne. Hayrը կարող են ասել սենց։ Մենք հա Թուրքիայի հետ հարաբերությունները կսկսենք, եթե Ֆրանսիայի պարլամենտը հայոց ցեղасպանությունը ցեղյալ հայտարարի։ Փարիզը գդ Իկիրեն հակասի, Ուրուգվայը հակասի։ Այն պետություններն ու նահանգները, որոնք ընդունել են ասեն դա տեսան չի եղը, ثارս գնա process-ը։ Եթե ثارս լ գնա, հայերը պիտի ասեն՝ դուք առաջաց 1-ը, իմաստ 1-ը, չէ՞։ Մենք էլի ենք ասում, չէ՞։ Մենք պիտի ասենք սահմանը քաշածա։ Դու քաշարվել եք, վախեցել եք այս ժամանակ, այս ժամանակ ինչ որ արդարության նկարտումներ եք ունեցել, բան այդ կարծյունի։ Գործը կատարվածա։ Կարծած այս հարցը հետ գնա, առաջ գնա, ընթուվի, չընթուվի, հայերի համար եղանակ չի տալիս մենք գիտենք ու մենք գործ ունենք, ասում ես ու քաշվում գրաղ։ Էս մնացած ավանդյուրաները որ կատարվումա։ Էդ պարզապես դրանց գլխին մենք քարով պիտի դղկածնենք, որ քերտներեն էդ գլուխները թավագենք։ Հայերեն շուշ 10 տարի մաս էր կազմում Հայաստանի իշխանության։ Հետևաբար կամային, որ նա չի կռաում թե իշխանության մեջ իր գործ ընկերներ ինչ են անում, իր թիկունքում, այլ խոսков հանապետականները Դաշնակցականերին դրել են վարունգի տեղ հանրապետականները։ Մեղմամ դե գրած է, չէ՞, մենք ասում ենք հանրապետականները դաշնակցականերին դրել են խիարի տեղ։ Բայց դե հանրապետականներ եւ դաշնակցական լիդերների մեջ կա խնամիական կապ։ Աղջիկ են տվել, տղայ են առել, այսինքն այդ խիարը վարունգ դել իրաց հարսանեական միջոցառումների ժամանակ սալատի դման կերել են մարդիկ։ Սուրբ Սեգանի շրջը։ Անպես որ թող վարուն գլի։ Կամել դավադրության մասնակից են հակառակ իրենց գորում կոչուններում երկու դեպքում էլ վար են գնո իբրև թե ազգայնական ՀԴ-ի մերկությունը ծածկող թզի տերևը։ Ուշադր węնաեւ Ռիչարդ Հովանեսյանի հերապարական ելույթը Սիրիայի մայրաքաղաքում։ Ինչպես հայտնի է Սիրիայում նման որևէ միջոցառում կարելի չէ կազմակերպել առանց իշխանությունների նախնական թույլատվության։ Խորձը ça նշանակում է, որ ça ուրեմն Սիրիայում է եղել, բայց ես ինչի ենք Բեյրուտում ասում, Սիրիայում է եղել։ Ուրեմն Սիրիայի մասնախոսքն Ա, սա նշանակում է, որ Սիրիական իշխանությունները եւս ներդրում են կատարում հայ-թուրքական գործընթացում, ինչպես այդ մասին Երևանում հայտարարել է երկրի նախագահ Bashar Assad-ի մեխանիզմի առջեւ Երևան իր պաշտոնական այս ընթացքում։ Դա տեղավորվում է նաեւ ԱՄՆ-ի հետ Սիրիայի լարված հարաբերությունների ճุลացման ներկայումս նկատվող միտումների մեջ։ Այսինքն հայկական գործոնը հերթական անգամ իբրև մարադրամ օգտագոծում է աշխարհակարգի մեծ սեղանի արձեւը։ Տենված է Սիրիայի Սիրիան չի պետք չի ծախի։ Արնի կամ մեր ցեղасpanության հարցը դեն էլի ի՞նչ ձևի պիտի ծախի դրանու ոչ մի խոս։ Անթերցողի ուշադրությունը հերապրում ենք այն փաստի վրա որ Հայաստանի Հանրապետության Թուրքիայի հիշյալ արհսանագրություններում ակնարկությունի ակնարկություն իսկ չկա թե այն թուրքական պատմագիտական քննարկումները անցկացվելու են Թուրքիայում թե Հայաստանի Հանրապետությունում։ Թե այլուր։ Այս արտի վիհեսնենք որ ԱՀՄՏ ազգնության գործակալ Կովկասյան ինստիտուտն ու նրա տնորեն Հայոց լեզուն աթող Ալեքսանդր Իսկանդարյան անցալ 28 օգոստոսին Ստամբուլում Ստամբուլում հաստրեցին նման քննարկում կազմակերպել մի քանի վրաց ու աբխազի եւ օսետի մասնակցությամբ քողազերծելով այդ միջոցառման բուն նպատակը միջոցառում, որը կազմակերպվել էր շվեցարական փողերով եւ հովանավորությամբ։ Աх, շվեցարիա, շվեցարիա։ Իսկ ինչպես հայտնի է, հայ-թուրքական այս հայտարար գործընթացում շվեցարիան կատարում է առաջին ջյուտակի նվագը, ինչպես երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ հիտլերի հետ Ամերիկացի դիրիժորի սպիկների շարժումների համաձայն հavelord չնշեն նաև որ Ստամբուլյան այս ճարնաժողովի ել նյութերը Կովկասյան ինստիտուտը Երևանում հրատարակեց ռուսերենով եւ անգլերենով նյութեր որոնցից գոնե մեկ մեկի մեջ հայ թուրքական գործընթացում աշխուշ ընդգրկված էր այբարձ Գորգյո լույելյում հայոց ցեղասպանության իրողությունը կասկածի տակ է արդվում եւ նույնիսկ ուրացվում մի խոսքով հայաստանի հանրապետության իշխանությունների հանձավոր լրացան պայմաններում հայաստանի հանրապետությում լույսը տեսել եւ անարգել տարածվել հայոց ցեղասպանության ուրացող հայտարարություն սրանից ավելի ծSTORություն կարելի է երևակայել այս զազրելի գործընտացի կարկարուն աշխատակիցներից է նաեւ պրոֆեսոր եւ ակադեմիկոս Ռիչարդ Հովանեսյանը ով պարզապես կատարում է ապمني պետական բաժանմունքի ծուսմունքները։ Դե ի՞նչ, նա այپانելի չի այնքան, որքան Հայաստանի Հարաբերձան Իշխանություններն ու Ազգային Ակադեմիայի ղեկավարությունը։ Մարտը ապمني քաղաքացի է եւ հավատարմորեն կատարում է իրեն տված հազդարարությունները, ճիշտ է ասում։ Հայոց պետության խեղաթյուրում, հայոց ազգային դեմքերը վարկաբեկողների հետ գործակցություն Հայ թուրքական հաշտեցման գործով երանդուն աշխատանքներ եւ այլն մնում է հարցերի հարցը հիշյալ ազգուրացներն ու օտարի ղորցականները շարունակելու են հարգանք ու պատիվ վայելել Հայաստանի ողջ իշխանավորների եւ տիտրոսագիր գիտնականների մոտ եթե այո մենք մնում ենք հաստատել դառն ճշմարտությունը Հայաստանի հանրապետությունը հայկական պետություն չէ այն ինչ որ ես ձեզ աննա թե ծայցում եմ ասում եմ որ կասկածելի է որ Հայաստանի կառավարությունը հիմա դրանք հայերն շատ է կասկածել արդեն դասականորեն զգացու է նրա վարած քաղաքականությունը Գևորգ Յաշչյան հետ գրություն ի դեպ դիտա ժողովի յետնապաստառում հราวիրա տոմսում եւ մուս նյութերում հիմնովին բացակայում էր հայոց լեզուն միշտ էր դեղին գտել իհարկե անգլերենի կողքին ուրիշ օտար լեզուներ նույնիսկ արաբերենը Տարակավաս գազմանկերգիչները հայկական հայկազյան համասարանն ու հայկական կուսակցություն ՀԴ հայդ հայ դատի գրասենյակները վերջինիս մենաշնորհն երևի ամոթի տարական զգացումից իս զուրկ են առանց հայոց լեզվի իրավունքների պաշտպանության կեղծարարություն է խոսել հայոց իրավունքների առաջին հերթին հայոց հողային իրավունքների հետապնման մասին ցայգեոր գեշչյանն է գրել իր հետ և հետ գրություն լուսանսկի կողմից որտեղ հրատարակվել է սա հայ-թուրքական հարաբերությունների ծիրում հայագիտության շուրջ խարդավանքները միան միանշանակ տեղավորում են հայությանը սեփական ակունքից կտրելու հիշողությունը խաթարելու ճշմարտությունը չիմանալու թուրք-սիոնական ծրագրերում Հայագիտության ոլորտում ծախու հայ եւ օտար գիտնականների իջակերտավոր մասին մենք բարբերաբար գրել են։ Ներկայացնում ենք հայագիտական եւ հակահայկական տեսությունները։ Այս առումով մեր ճշնամուջ ճราգացին ջուր լցնողների շարքում Ամերիկայի պատմաբան Ռիչարդ Հովանեսյանն է։ Նրան, փաստորեն, ծերը վերապահված ոչ միայն հայագիտությունը ապականելու համար, այլ եւ հայ-թուրքական հարաբերություններին ամերիկյան քարոզը ապավելու նպատակով։ Հասկանալի է, որ հատկապես թուրքահայերը Հայոց ցեղասպանության ճանաչման հարցում մեծ աշխատանք են կատարում եւ նրանք առավելապես պիտի դեմ լինեն հայ թուրքական հարավերությունների ցավալմանը հատկապես երբ առաջարկած փաստաթուղթը վտանգում է մեր ազգային շահը ուստի Ռիչարդ Հովանեսյանը Հովանեսյանին նոր դեր են տվել արևմուտքի տերերը սփյուռքում կազմակերպել դիտաժողովներ եւ այլ միջոցառումներ որոնցում նկատելի Թե դե աղքաներքում պիտի առաջ տանել հայ թուրքական եղբայրության եւ համագործակցության գաղափարը մասսոնական արդարություն, հավասարություն եղբայրություն։ Այս հարցում նրան տարօրինակ օրեն աջակցում են դրսի դաշնակցականները։ Ամնում ասպարեզը, իսկ Լիբանանում ազդակը դարձել են Ռիչարդ Հովանեսյանների դաշնակցա արևմտյան քարոզի ամբիոնները։ ՀՅԴ-ն Հայաստանում ունդիմություն խաղալով քարոզ է տանում հայ թուրքական հարաբերությունների դեմ լինելու իս սփյուռքնում անում է լրիվ հակառակը շատ նման է 1900-ական թվականների սկզբում Թուրքիայում երիտ Թուրքերի հետ ախբերություն անելուն իսկ հայության մեջ ազգային Երևանում ինչն ավարտվեց հայոց ցեղասպանությամբ հիմա Ռիչարդ Հովանեսյանների նպատակն է հայությունը եւ աշխարհին ցույց տալ իր սփյուռքայինի դեմ սփյուռքայինը դեմ չեն հայ թուրքական հարաբերությունների հաստատմանը եւ հայաստանի իշխանություններին կանգնեցնեն փաստի առաջ թե սյուրքը կողմ է դուք եք կողմ եղեք Պարզunak դավադիր ձև է սակայն հայությունը սբկ հայությունը դեռ Ռիչարդ Հովանեսյանների կամ հայաստանիցի վախորած ակադեմիական պատմաբանների Բարխուդարյան Մերկոլյան եւ Այլոկ շրջապատի հայերը չեն միայն եւ դա դեռ զգացվի առաջիկայում իսկ ՀԴ-ն խորուն ՀԴ-ի խորութ կտանք վերջ탈 իր խարտա խաղերին եւ միанկամից անթամագրվել հակում կոնգրեսում սրտ 70-ը իր իրական տեղում ու զբաղվել իր սին խաղերով, որն արդեն վտանգավոր չեր լինի ազգի եւ ազգաների ազգաների համար։ Եվ պատահական չէ որ ժառանգության կուսակցության ղեկավարը, որը իր падգամավորական մանդատը ցած դրեց Ռաֆի Հովանեսյանը, Ռիչարդ Հովանեսյանի հայ տղան սա արդեն նախանշան է որ այդ կուսակցությունը պիտի քայքայվի։ Նա իր դերը կատարել է եւ նրա մեջ թրջված, ասենք, դիմադրողական ուժերը, գազ կոմիտեն, քուսակցյան, պիտի տրough վեն տարբեր մասերի եւ չպիտի մասնակցեն հայ թուրքական հակամարտության կողմնորոշման հետ կապված հարցերին։ $` իր դերն ունի։ Կարտ ասած, եթե սթափեք, ամեն ինչ քայլքայլ գնում է, մեզ մնում է բարձապես չդատարեցնել հետևել եւ պայքարել մինչեւ վերջ։ Զանու ավարտենք այսօրվա հաղորդումը, ցտեսություն ձեզ։